Armblog Info.ru-ն գրում է. Միայն այս դեպքում Ռուսաստանը կներգրավի։ Ռուս փորձագետը խոսել է Հայաստանի սահմանների առկա լարվածության մասին։ Եթե Հայաստանի տարածքում իրական ռազմական գործողություններ սկսվեն եւ Ադրբեջանը ներխուժի դրա տարած, Ռուսաստանը հավաքական անվտանգության պայմանագրի համաձայն պետք է պաշտպանի երկիրը, հայտարարել է ռազմական գիտությունների դոկտոր Կոնստանտին Սիպկովը։ Լենտարուի հետ զրույցում նա հավելել է, որ չի բացառում Ռուսաստանի բաց արճակատման մեջ ներքաշելու ուղված սադրանքի տարբերակը։ Ավելի վաղ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտնել է, որ նոյեմբերի 14-ին ադրբեջանական զինված ուժերը ներխուժել է երկիր սահմանի հատվածներից մեկը։ Սիվկովը նշել է, որ այս պահին անհրաժեշտ է սպասել լրացուցիչ տեղեկությունների, հասկանալու համար, թե կոնկրետ որ հատվածում է տեղի ունեցել արտակարգ դեպքը։ Եթե ադրբեջանական զորքերն իսկապես ներխուժեն Հայաստանի տարածք, ապա երկիրը պետք է դիմի հապք և Ռուսաստանը կպաշտպանի իրեն։ Բայց պետք է նաև հասկանալ, թե կոնկրետ ինչ է տեղի ունեցել և որ տարածքում, նշել է փորձագետը։ Նրա խոսքով, եթե խոսքն այն մասին է, որ Ադրբեջանը Սյունիքի մարզում որոշ տարածքներ է զբաղեցրել, ապա այս հարցը վաղուց կա։ Բայց Փաշինյանն այս թեմայով դեռ ոչինչ չի ասել։ Չեմ բացառում, որ Վրաստանի մասնակցությամբ որոշ հակամարտություններ սկսվեն, հնարավոր են նաև այլ սադրանքներ։ Պարտադիր չէ իհարկե, որ այս ամենը տեղի ունենա, բայց այդպիսի հավանականությունը լիովին բացառել ևս չի կարելի։ Մայիս Սաֆարյանը գրում է. Հայրենիքի հոգսով ապրող ռևանշիստների, նրանց ֆեյքերի ու լափակեր լրագրողների բարձրացրած աղմուկը, թե ՊՆ նորանշանակ նախարարը պրոֆեսիոնալ զինվորական չի և դա վատ ազդեցություն կունենա բանակաշինության վրա, ուղղակի շահարկում է Վայնասուն բարձրացնելու նոր առիթ։ Հիշենք, որ մեր բանակի հիմնադրումը կայացումը տեղի է ունեցել ոչ պրոֆեսիոնալ զինվորական նախարարների օրոք՝ Վազգեն Սարգսյան, Վազգեն Մանուկյան, Սերժ Սարգսյան։ Այնպես որ վարչապետի այս որոշումը ոչ միայն տեղին, այլև ուշացած է։ Նույնքեր պետք է վարվել ԱԱԾ-ի և ոստիկանության ղեկավարման հետ։ Բազմիցս ասել ենք, որ այդ պաշտոնները պետք է դարձնել քաղաքական և այնտեղ նշանակել հեղափոխությանը նվիրված անձանց, որոնքի վիճակի են պատասխանատվություն ստանձնել, Նիկոլի վրա գցելու կամ հույս դնելու փոխարեն կայացնեն ակնթարթային ոչ ստանդարտ որոշումներ, խուսափեն պատասխան տալու ռիսկից, հիշենք Վազգենին ու Վանոյին, թե չէ ինչ է ստացվում, ամեն ինչ թողել են Նիկոլի վրա, բավ է, աշխատեք։ FreeNews.am-ը գրում է, Արմեն Գրիգորյանը Ռուսաստանի Դաշնության դեսպանի հետ քննարկել է հայ-ադրբեջանական սահմանին տիրող իրադրությունը։ Նոյեմբերի 16-ին ՆԱԽ քարտուղար Արմեն Գրիգորյանը հանդիպել է Հայաստանում Ռուսաստանի Դաշնության դեսպան Սերգեյ Կոպիրկինին։ Հայաստանի Հանրապետության ՆԱԽ գրասենյակից հայտնում են, որ հանդիպման առանցքում եղել է հայ-ադրբեջանական սահմանին տիրող իրադրությունը։ Այս համատեքստում կողմերը շեշտել են հայ-ադրբեջանական սահմանի սահմանագծման և սահմանազատման գործընթացը շուտափույթ սկսելու անհրաժեշտությունը։ Զրուցակիցները վերահաստատել են ավելի վաղ ձեռք բերված համաձայնության ամբողջական իրականացումը, այն է ռազմագերիների փոխանակում բոլորը բոլորի դիմաց ձևաչափով։ Հանդիպման ընթացքում անդրադարձ է կատարվել հաղորդակցման ուղիների ապաշրջափակման հարցին։ Կայքը նաև գրում է. «Մի խումբ անձիկ ոստիկանության բաժիններում ապօրինի զենք զինամթերք են կամավոր հանձնել»։ Ոստիկանության Արարատի մարզային վարչության Արարատի, Արտաշատի և Մասիսի բաժինների ծառայողների արդյունավետ բացատրական աշխատանքի շնորհիվ Արարատի բաժնում արձանագրվել է Կալաշնիկովի ինքնաձիգի և զինամթերքի կամավոր հանձնման դեպք։ Արտաշատի բաժնում Բելկա մոդելի ակոսափող հրազենի, իսկ Մասիսի բաժնում զինամթերքի, այդ թվում տարբեր տեսակի նռնակների կամավոր հանձնման դեպք։ Կալաշնիկովի ինքնաձիգի կամավոր հանձնման առումով արդյունավետ էր նաև ոստիկանության Սիսիանի բաժնի ծառայողների բացատրական աշխատանքը։ Ինքնաձիգի տեղն ասած քաղաքացին հայտնել էր, որ ինքն Արցախի պատերազմի մասնակից է։ Գավառի ոստիկանների բացատրական աշխատանքի արդյունքում Գավառում բնակվող մի տղամարդ կամավոր հանձնել է գործարանային արտադրության ատրճանակ, տարբեր տեսակի նռնակներ և փամփուշտներ։ Գործարանային համարներով տարբեր տեսակի հրացաններ էլ ոստիկանության Իջևանի բաժնում կամավոր հանձնել է Ակնաղբյուր գյուղի բնակիչներից մեկը, շնորհիվ Իջևանի համայնքային ոստիկանների բացատրական աշխատանքի։ Եղեգնաձորի համայնքային ոստիկանների բացատրական աշխատանքի շնորհիվ ևս արձանագրվել է գործարանային համարով հրացանի կամավոր հանձնման դեպք։ Առանց խզակոթի ակոսափող հրազենի և զինամթերքի կամավոր հանձնման դեպք է արձանագրվել նաև Սպիտակի բաժնում, այս դեպքում ևս բաժնի համայնքային ոստիկանների բացատրական աշխատանքի շնորհիվ։ Ոստիկանության Նոր-Նորքի բաժնի Ավանի բաժանմունքի ծառայողները նույնպես բացատրական աշխատանք են իրականացրել, ինչի շնորհիվ մի քաղաքացու հայտնած վայրում հայտնաբերել են ինքնաշեն հրազեն ու զինամթերք։ Նշանակվել են փորձաքննություններ, հորդորում ենք ապօրինի զենք զինամթերք
հերքը կամավոր հանձնել ոստիկանություն քրեական պատասխանատվությունից խուսափելու համար։ Դավիթ Ղամբարյանը գրում է. Ռուսը ազերի թուրքի մի մազը հայի գլխի հետ չի փոխի։ Դրա համար պատճառներ կան։ Նախ Հայաստանի իշխանությունները միլիարդավոր դոլարներ ճունեն, որ Պուտիններին տան։ Մի զարմացեք, այո, խոսքը կաշառքի մասին է, որը ռուսը միշտ էլ մեծ ոգևորությամբ է վերցրել։ Ու իզուր չէ, որ պատմության մեջ այնպիսի կարծիք կա, որ կաշառքը զուտ ռուսական երևույթ է եղել ի սկզբանե։ Երկրորդը. Պուտինները վախենում են Ալիևներից ու Էրդողաններից, որովհետև նրանք միասին բազմաթակ հայկական կեղտոտ գործարքներ են արել եւ երեքի ձեռքերն էլ արյունոտ են։ Երրորդը. Ռուսաստանում 20 միլիոնից ավելի մահմեդական կա։ Էլ չեմ խոսում Միջինասիայի երկրների մասին, որոնք եթե համախմբվեն Պուտինների վիճակը շատ վատ կլինի։ Այս ամենը իմանալով հանդերձ մենք շարունակում ենք ռուսի ու նրա ստեղծած կառույցների փոչից կախված մնալ։ Մինչև այդ փոչը բաց չթողնենք արևմուտքը եւ մյուս հզորտերությունները, մեզ ոչնչով չեն օգնի։ Քաղցր խոսքեր կասեն մեր հասցեին, բայց ցավոք դրանցից ավելի ոչինչ չեն անի։ Ու մենք այդպես էլ մենակ առանց դաշնակցի կմնանք։ Արևմուտքը չի սիրում փոչից կպածներին։ Նրանք միշտ էլ կայուն հարաբերություններ են կառուցում այն երկրների ու պետությունների հետ, որոնք վճռական են, գիտեն ինչ են ուզում եւ իրենց ուզածի համար հստակ քայլեր են անում։ Մենք չենք կարող մի ոտքը ռուսի վրա, մյուսը արևմուտքի ճողված վիճակում երկար մնալ։ Քայլ անել է պետք, մեր այդ քայլից է կախված հայ ժողովրդի ու երկրի ճակատագիրը։ Ցավոք խորհրդարանական ընդդիմությունն այնպես էլ չհասկացավ, որ նիստերի դահլիճը լքելով կամ մանդատը վայր դնելու կոչեր ու առաջարկներ անելով, իսկ հետագայում վայր չդնելով ոչ ժողովրդի մատից է փուշանում, ոչ էլ պետության։ Նման հայտարարություններն ու գործողությունները աննպատակ են, շատ հաճախ ընդամենը քաղաքական շոու են, իսկ դրանցով փաստացի եւ ոչ մի հարց չի լուծվում, ի նպաստ երկրի, իր Facebook-յան էջում գրել է Տարոն Չախոյանը։ Տիգրան Սիմոնյանը գրում է. Եվ հասկացաք արդյոք, թե ինչու նետվեց Նռնակը։ Հասկացաք, որ Նռնակը նետվեց ոչ թե ադրբեջանցի զինվորների, այլ Հայաստանի Հանրապետության անվտանգության վրա։ Հասկացաք, որ Նռնակ նետողին ակնհայտորեն պաշտպանեց վարչապետի ուղությամբ շիշ նետողն ու նրա ամբողջ թայֆան։ Հասկացաք, որ մինչև սահմանային վերջին իրադարձությունները ամբողջ ընդդիմադիր դաշտն ու նրանց լրատվական ողջ ցանցը նույնականությամբ ներկայացնում էին այն սցենարը, որը տեղի պիտի ունենար 2 օր հետո։ Որտեղից նրանց այդ ամբողջ ինֆորմացիան։ Ով կամ ովքեր են եղել հայ զինվորի վրա զենք պահողներն ու նրան նահանջի դիրքերը լքելու հրաման տվողները։ Սրանք բոլորը նույն սցենարի տարբեր կտորներն են, որոնց մոնտաժման պարագայում կարելի է ստանալ այն մարդկանց ու խմբերի անունները, որոնք թշնամու հետ միասին մշակել են այդ սցենարը։ Այսօր մեր դեմ թուրքը չի կռվում, մեր դեմ Հայաստանի Հանրապետության դեմ կռվում է մեր ներքին թուրքը, մեր ամենաոխերիմ թշնամին, որն ընդունակ է ամենավերջին ստորության, ընդհուպ թուրքին լարելով հայի դեմ, հայի ոստանի դեմ։ Ամեն ինչ ունի իր վերջը, այս բոլոր ստորություններն էլ ունեն իրենց վերջը։ Վերջը մոտ է։ Ժողովուրդ, պինդ կացեք, լավ կացեք, ամուր կացեք, ամեն ինչ լավ է լինելու։